Հայերջան ողջույն։ Ժորջան, այսօր մենք չենք եկել Հայաստանում ՄԱԿ-ի ներկայացուցչության դիմաց։ Այսօր եկել ենք մենք մի շինության դիմաց, որտեղ ըստեղության պետք է լիներ ՄԱԿ-ի ներկայացուցչությունը Հայաստանում։ Այն որ այս շենքում, այս շինությունում գոյություն չունի ՄԱԿ-ի գրասենյակ, փաստում է այն մասին, որ այսօր ամեն օր Միջազգային հանրության լռության ներքո այն աջակցությամբ Հայաստանում ոտնահարվում են մարդու իրավունքները։ Միջազգային հանրության աջակցությամբ Հայաստանում հաստատվում է դիկտատուրա։ Օրեր առաջ, երբ դատական նիստերի դահլիճում քաղաքականության Արմեն Գրիգորյանը մահացավ, եւ դրանից սպանեցին համաձայնը, դրանից հետո մենք տեսանք միջազգային հանրության գործող քայլերը, ապա ցույցն է այն մասին, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները Հայաստանում մեկուսացնում են ժողովրդավարությունը, հաստատում են դիկտատուրա հենց միջազգային հանրության աջակցությամբ։ Այն միջազգային հանրության, որը ամենուրեք բղավում է ժողովրդավարության մարդու իրավունքների մասին։ Եթե Հայաստանը լիներ նորմալ ժողովրդավարական երկիր, որտեղ մարդու կյանքը լիներ բացարձակ արժեք, այդ դեպքից հետո ուղղակի իրար հերթ չտալով պետք է մենք լսեինք հայտարարություններ եւ գործունք հայելեր միջազգային հանրության կողմից, ինչը մենք չենք տեսան ու չենք էլ տեսնելու։ Դա այդ ամեն ապացույցն այն մասի, որ այստեղ չկա մարդու գրասենյակ։ Այստեղ ուղղակի մի դատարկ շինություն է, որը չգիտես թե ինչով է զբաղվում։ Ու Արմենը Գրիգորյան, միակ դեպքը չի, մենք ունենք այսօր էլ քաղաքականություններ, որոնք ծայրահեղ ծանր առողջական վիճակում են, իշխանությունները ընտրել է և որդեգրել է նոր քաղաքականություն, չբավարարվելով նրանց ֆիզիկական մեկուսացումից, փորձում է ամբողջությամբ դուրս բերելով պայքարից սպանել, և դրա ապացույցն է այն, որ ծայրահեղ վատառողջ մեր ընկերների պահում են կալանքի տակ։ Օրինակ Նարեկ Մանթաշյան, իմ ընկերը, իմ 13 տարվա ընկերը, ում հետ մենք անցել ենք ամեն ինչի մեջով, այսօր ծայրահեղ ծանր վիճակով ամենօրյա կռիվ է տալիս կյանքի ու մահվան հետ, բայց գտնվում է կալանավայրում, ու իր մեկ ամիսը, երբ փաստաբանների կողմից միջնորդությունը ներկայացվել շտաբ դատական նիստ հրավիրելու առողջական վարձարանի պայմաններով, ու իր մեկ ամիսը դատարանը ընդհանրապես չի պատասխանում, միայն 3 թե 4 օր ասացին, որ դատարանը ժամանակ չունի շտաբ նիստ հրավիրելու։ Սա խոսում է այն մասին, որ հայաստանյան իշխանությունները իրավական համակարգը և մասնավորապես դատարաններն ու դատավորներին դարձրել են իրենց գործիքը, իրենց կատարողները, և քանի որ մենք տեսնում ենք, որ այդ գործիքները այդ կատարման սպանություններ են իրականացնում, կարող ենք փաստել, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում դատավորները վերածվել են կիլլերների իշխանությունների ձեռքում, վարձու մարդասպանների իշխանության ձեռքում, և եթե իրանց թվում է, որ անգամ մի դեպք մոռացվելու է այն հրահանգներից, որոնք որ իրենք կատարել են և որոնց պատճառով մարդկանց կյանքեր են խլվել, նրանք չարաչար սխալվում են, ոչինչ չի մոռացվելու, ոչինչ, և գալու է ձեր դատաստանի օրը։ Ժողովուրդ ջան, մենք մեր տղեկի կողքին ենք, մեր քաղաքականների կողքին ենք, այնպես վճռական ու անկոտրում, ինչպես իրենք կալանավայրերում մեր կողքին են կանգնած։ Բոլորս միասին, անկախ նրանից, կլինենք կալանավայրում, կլինենք այստեղ կանգնած, որտեղ ուզում ենք լինի, բոլորս միասին գնալու ենք մինչև մեր, մինչև մեր։